Այսօրվա մեր հանդիպումը նվիրված է նոր ուսումնական տարվա մեկնարկին։ Երթևեկության ինտենսիվ փողոցներում եւ ճանապարհամերձեն բոլոր այդ դպրոցներին կցված են լինելու ոստիկանության կարգախմբեր, կարգախմբերում ընդգրկված են լինելու ճանապարհային ոստիկաներ, պարակապակետային ծառայության, համայնքային եւ անչափահասների գործերով տեսուչներ։ Քանի որ միամսյակի ընթացքում խնդիրները շատ ավելի բարդ են, քան միայն ճանապարհային այնպիսին են, որոնք միայն ճանապարհային ոստիկանության ուժերով հնարավոր չի լուծել, դա բոլորիս համատեղ ջանքերով մենք պետք է հասնենք մեր ցանկալի արդյունքին, դրանից ելնելով կոչ ունեմ մեր մանկավարժական կոլեկտիվներին, չնայած մենք արդեն իսկ մեր հանդիպումներով ասել ենք, բայց մեկ անգամ եւս կոչ եմ անում, առաջին իսկ օրվանից նույնիսկ նոր դպրոց հաճախող առաջին դասարանցու մեջ պետք է սերմանել ճանապարհային երթևեկության կանոնները պահպանելու պատասխանատվությունը։ Կոչ ունեմ նաեւ մեր վարորդներին, հատկապես այս օրերին պետք է լինել ավելի զգույշ, ավելորջ տապողականություն ցուցաբերել, հատկապես դպրոցամերձ փողոցներով անցնելուց։ Կոչ եմ անում բոլոր վարորդներին միմիայն սթափ վիճակում գտնվել ղեկին եւ ավելորջ տապողականություն ցուցաբերել։ Երևանի քաղաքապետարանը իր ձեռնարկությունների, նաև սպասարկող կազմակերպությունների հետ աշխատանքներ է տարել, որպեսզի սեպտեմբերի 1-ից մենք կարողանանք ավելի պատրաստական ձևի սպասարկել, թե ձևով սպասարկել մեր համակարգացներին եւ ուսանողներին։ Այդ իսկ առումով աշխատանքներ է տարվել սեպտեմբերի 1-ից երթուղիներ դուրս բերել շուրջ ամեն օր 440-460 ավտոբուս տարբեր երթուղիներում, 1200-1250 միկրոավտոբուս, 45-50 տրոլեյբուս եւ 24-26 վագոն օրական շարժակազմով մետրոպոլիտենում սպասարկենք մեր համակարգացներին, որպեսզի կարողանանք ավելի անվտանգ երթևեկությունը կազմակերպել։ Եվ այսօրվա վիճակով տրանսպորտային ձեռնարկությունները պատրաստական են սեպտեմբերի 1-ից տեխնիկապես ավելի սարքին վիճակով, սանդրական վիճակը ավելի մաքուր պահելով եւ անվտանգության կանոնները պահպանելով սպասարկել մեր համակարգացներին, մեր երեխաներին, որպեսզի խուսափենք անվտանգությունից, ճանապարհային պատահարներից։